Ինչ լավ ա սկսեցիք խոսալ։ Ձերներդ արդեն դուսա գալի, արդեն հելել եք, սենց բաներ եք խոսում։ Անդիմությունը ֆնթիր, անդիմությունը միշտ էլ լինելուա ֆնթիր։ Պատրաստ եք, אנց ֆնթիր ենք լինելու ձեր համար, դա 100% իմացեք։ Չենք թողելու մարսեք։ 100% չեք մարսելու։ Դուսա գալի շահարկումներից եք խոսում։ Ինչնա շահարկում, որ ասում են գերիների հարցը մեծ սենց ստատուսներ էի գնում, գնում են գերու հարցը լուծենք։ Լուծեցիք Այդի շահարկումների մասին են խոսում։ Խոսում ենք նրա մասին, որ Ադրբեջանն 2 միլիարդ 700 միլիոն ռազմական բյուջե ունի։ Իսկ դուք խոսում եք այսպես կոչված հետադիմական մտքերի մասին ու քաղաղության մասին։ Էդ են շահարկում։ Թե շահարկում ենք այն, են, որ ասենք ունակ չեք, այո, ոչ Փաշինյանը, ոչ դուք ունակ չեք։ Ունակ չեք ցույցա չե, տալի զարգացումը, էդի հո մեរ ասելով չի։ Էդի տենց է։ Ունակ չեք, չեք կարող, չեք adekvat չեք։ Սյունիկից եք խոսում։ Բան չունեմ ասել, ունեք պատգամավորներ Սյունիքից։ Բայց ոչ Սյունիաց պատ ոչ Սյունիքից պատգամա, որ գնացել է Սյունիք ու вороշ թեգեկություններով ծեծակերը։ Իսես բանել կա, կարək ձեր մեջ հարցնի ո՞վ է գնացը։ Էդ էլ է շահարկում, չէ՞։ Կամ շահարկում է այն, որ ասում ենք, ընդեր 60 օր հարց եք բերել 60 հարց։ Հիմա տպավորությունն ամ ոնց որ չգիտեմ ինչ որ հագիստ, հանդարտ, ինչ որ պետության parlamenti-ը մի հարց չկա, որը առընչվում է ստեղծված իրավիճակի հետ։ Մի հարց։ Մարդիկ պատասխան են տալու, եթե ներ երեքին հետ վերելու, դա է շահարկում, հա՞, հա՞։ Շահարկում, հա՞։ Եթե հետ մերում երեքին։ Իշխանություն, հենց խոսացեք։ Այ հիմա շահարկում է։ Բայ բայ, էս ի՞նչ անեմ, որ այդ հարցը հուզում է բոլորին։ Եթե փասորեն այդ հարցը դեստալ չի կարելի։ Դիվանագիտական հարաբերությունը քե պատրաստում թուրքեր ու ադրբեջանցիների այդ հաստատեք։ Պատերազմի երրորդ, չորրորդ օրը սկսեցիք դրա մասին խոսալ, այդ էլ աշհարքում։ Փասորեն այնինչ ձեր դուրը չի գալի, դա աշհարքում է։ Վերք, այո, ի վիճակի չեք, ունակ չեք, Փաշինյանը պետք է հեռանա, դուք պետք է հեռանաք, որովհետև տանում եք երկիրը կորցան։